հարtildeոչ եղբայրներ քույրեր այսօրը պատմական օր է եղբայրներ քույրեր այսօրը փառավոր օր է այսօրը ծնվեց եկեղեցին ինչքան սքանչելի է եղբայրներ քույրեր այսօրը ծնվեց եկեղեցին աստված կամեցա որ մեր մեջ բնակվի սուրբ հոգու խոստմոնքի մասին հին ուխտումելա գրված գիտե՞ք եղբայրներ քույրեր գրված է եսայի մարգարեության մեջ 32-րդ գլուխ 15-ամարը եսայի մարգարեության 32-ի 15-համարը Մինչև որ վերեն մեր վրա հոգի թափվի ու անապատը պատղաբեր արտի դառնա ու պատղաբեր արտը անտար համարվի Աստված ինչի՞ է ామարա տալիս մեզի Սուրբոքին մեր Ինքը գիտի, որ մենք առանց իր հոգու մեր կյանքը անապատա։ Ինքը գիտի, որ մենք առանց իրա ուղակի չենք կարող ապրել, որովհետև մեր մեջի հոգին ինքն է մեր մեջ դրել, եւ ինքը ուզում է իր հոգին էլ մեր մեջ դնի, որ մեր հոգին եւ իր հոգին կարողանա իրար հետ մեկանա։ Հա Աստծո վերջնական ծրագիրն ու նպատակնա, որ մենք Աստծու հետ մեկ լինենք, Եղբայրներ քույրեր որ մենք կարողանանք իրան ճանաչենք որ ինքը կարողանա մեր հետ խոսա։ Եկեղեցին ոչ ոչ միտեղ չի սարկվում։ Եկեղեցին ըստ աստծո խոսքի ծնվում է։ Հիմա երբ որ մենք նայում ենք եղբայրներ քույրեր հին ուխտի մեծ շահստ խոստումներ ա ելել։ Հին ուխտի մեծ շատ ձևերով ու շատ կերպերով Աստված խոսացել է, բայց նոր ուխտի վրա է գրված ա որ իրա worth-իով խոսած։ Եվ իրա worth-ին խոստումք տվեց մեզի որ մեր մեջ իր հոգին հաստատվի Եղբայրներ քույրեր այսօր մենք ապրում ենք մի հատ հրաշալի ժամանակաշրջան որ աստված ուզում է գիտեք ինչ ոչ մի արարած այնպես ստեղծված չի որ կարողանա աստու հետ մեկանալ մեր եղբայրները սրա մասին շատ են խոսացել ոչ մի հրեշտակ թե երկնքում թե երկրի վրա ոչ մի արարած ոչ մի զորավոր մեկը այնպես ստեղծված չի որ ինքը կարողանա Աստվածային հոգու հետ մեկանալ։ Բայց Աստված մարդուն այնպես է ստեղծել, որ մենք այսօր հնարավորություն ունենք Աստվածային հոգու հետ մեկանալու։ Ոչ մի հրեշտակ իր արជև դռանչ չի եղել, որ չար ու բար ու գիտության цаրից ճուտես եւ ինքը հետո ուտի։ Եվ իր ամեջ հին բնություն առաջանա, այդ ձևի բան չկա գրված Աստուծո խոսքի մեջ։ Հիմա երկնքում հրեշտակները ասենք հին բնություն չունեն։ Բայց Մարթը, երբ որ Աստված Մարթուն ստեղծեց եւ Մարթը ընկավ, եւ Մարթը Աստուփարքից ընկավ եւ Աստուծի հերացավ, Աստված չդաթարեց աստվ աստվ էլի Մարթուն սիրելուց։ Աստված իրա փառավոր горծը շարնակեց Մարթու կյանքում։ Եվ Աստված Մարթուն այնպիսի հնարավորություն տվեց, որ այսօր ինքը իրա փափագելով, իրա ուզելով Աստծո հոգու հետ մեկանա, եւ Աստու խոսքում գրված է, ոնց որ Տիգրան եղբայրը Կարթաց, ես ուզում եմ նորից այդ տեղը կարդալ։ Հովանու ավետարան 7-րդ գլուխ 37-ում Տոնին վերջին օրը Հիսուս կայներ էր, քաղաղակեր ու կսեր։ Եթե մեկը ծառավ է թողին զի գա ու խմե, ան որ ինձի հավատա, ինչպես գիրքը կսէ, անոր փորեն կենթանի ջուրի գետեր պիտի բխեն։ Այսը ասավ հոգիի համար, որ իրեն հավատացողները պիտի առնեն։ Ոászանսի Սուրբոգին տրված չէ՝ Տակավին, քանի որ Հիսուս փառավորված չէր։ Հետարքիրա, այսինչ մի խոսքեր Հիսուսը շատ տեղերա խոսածել։ Շատ տեղերա քարոզել, շատերին ապաշխարության համար հորդորել, որպիսի դարձի գան, բայց այս մի տեղը Հիսուսը աղաղակելով խոսած։ Բարձր աղաղակեց, որպիսի Եվ խմելուց հետո իր ներսը բղի այդ գետերը, որիཔսի ինքը հավիտյան ծառավ չլինի։ Եվ այս խոսքը գնում էր Սուրբ Հոգու մասին, դրա համար Հիսուսը աղակեց։ Այսօր մենք ինչ հոգով ենք եկելստեղ, ծառավ հոգյով ենք եկել։ Հիսուսը խոսքա տվել, որཔսի հոգին տա այն մարդուն, ով որ ծառավ։ Ոնց որ ծառավ անապատի մեջ, ոնց, ոնց որ եղբայրն ասեց, շատ ծառավ մարդիկ կան։ Մարդկա ջուրա ուզում խմի։ Իրան որ այդ պահին ջուր չտաս, ինքը կարողա մի երկու ժամ հետո ուզենա խմի։ Բայց մարդկա այնպեսի ծառավա, որ իրան այդ րոպեինա պետք։ Իրան այդ ժամանակա պետք, իրան պետք չի 5 րոպե հետո, ինքը հիմա է ուզում խմի։ Եվ Հիսուսը հիմա ասեց, «Ոով որ ծառավա, թող հիմա գա, չասես վաղը թող գա»։ Գա ու խմի, եւ իրան ներսից կբխի այդ աղբյուրը, այդ գետերը կյանքի։ Իմ Աստված մեզի մեծ հնարավորություն է տվել եղբայրներ քույրեր ես կխնդրեմ եղբայրներին այլ որ վերջում աղөтքի ժամանակ որ ովքեր որ մկրտված չեն, ովքեր ծառավ ունեն, Աստուհի հոգու հետ մեկանալու, թող իրանք գան առաջ եւ իրանք համար աղөтք լինի։ Այսօր պատմական օր է, այսօր հնարավորության օր է։ Ես ուզում եմ այդ տեղերը կարդալ, որ գրված <a> ա եղել նաեւ горц քարակելոցում եղբայրներ քույրեր առաջի գլխում горц քարակելոց 4-րդ համարից, գործ քարակելոց, առաջի գլուխ 4-րդ համարից։ Անոնց այդ մեկտեղ գտնված ատենը ապսպրեց անոնց, որ Երուսաղեմի men չհեռանան։ Հապա սпасեն, որը խոստմունքին, որըսավ. «Ինձ մելսեցիք, վասնզի, իրավ Հովանես ջրով մկրտեց, բայց դուք շատ օրեր չանցած Սուր փոքիով պիտի մկրտվեք»։ Անոնքալ մեկտեղ գալով կսեն, կհարցնեն իրեն ու կսեն, դեր իսرائیլի թակավորությունը այս ժամանակին նորեն պիտի հաստատես սավանոնց ձեզի չի վերաբերվեր ժամերը եւ ժամանակները գիտնալը որ հայրը իր իշխանության մեջ դրավ բայց սուրբ ոգին ձեր վրա եկած ատենը զորություն պիտի առնի իմեջ եւ բոլոր հրեաստանի ու սամարիայի մեջ ու ոչ եւ երկրին ծայրերը հիսուսը իր առաքյալներին հորդորեց ասեց Երուսաղեմից չհեռանակ, ինչև վերևից զորություն առնեք։ Բայց առաքյալները դա չէին հասկանում, ի՞նչ էր սրան իմաստը, ի՞նչ նպատակ էր Հիսուս ուներ իրենց հետ։ Իրանք հարցրեցին. Իսրայելի թագավորությունն էս ժամանակ հաստատելու, նորից պետքա հաստատես Իսրայելի թագավորությունը։ Այսինքն մարդու ցրագիրը, մարդու նպատակը ու ուրիշ էր։ Իրանք խոբար չէին Սուրբոց այդ ժամանակ, տեղյակ չէին։ Եվ Հիսուսը իր ծրագիրն ուներ այս մարդկանց հետ, այս առաքյալների հետ։ Մարդու նպատակը, մարդու ծրագիրը ուրիշա, մարդը մտածում է իշխանություն հաստատվի, բայց Աստված ծրագիր ուներ, որ դուք ինձ համար վկաներ լինեք։ Այսօր մենք Աստծո ժողովուրդ ենք, Աստծո խոսքի տերյակ ենք։ Եկել ենք աշխատանքի եւ շատերը շատ ծրագրեր ունեն, շատ նպատակներ ունեն, որոնք բարի նպատակներ են ելի մեր կյանքում։ Բայց եկեք Ժողովուրդ ջան, ողջunorderedություն դարձնենք, որ Աստված էլ իր ծྲագերն ունի մեր կյանքում։ Մենք մեր ծྲագերով Աստծուն չպետք է պաշտենք, մենք իր ծྲագերով պետք է Աստծուն պաշտենք։ Ինքը ինչ որ անում է մեր կյանքում, իր ուզածով անում, ոչ թե մեր ուզածով։ Եվ իր ուզածը մեզ համար հավիտենական կյանք է։ Իր ուզածը մեզ համար մենք իր հետ մեկանալա։ Առաքյալները հրաշքներ ու նշաններ էին գործում։ Առաքյալները 3 տարի Հիսուսի հետ քայլում էին։ Ժրի վրայով էին քայլում նույնիսկ։ Հացներ իրան ծաշկի առաջ բազմանում, բայց վերջում իրանք հարցրեցին 150 առած Հիսուսին էլ տեսան։ Մերելներից 150 առած Հիսուսին տեսան։ Բայց վերջում հարցնում էին Իսրայելի թակավորությունը պետքա հաստատես նորից։ Իրանց ծրագիր ուրիշ էր, բայց Հիսուս ասեց, որ դրա համար չեմ ես եկել։ Իմ ծրագիրս նայա, որ դուք Սուրբ Հոգով մկրտվեք, վերևից զորություն առնեք, երկենքից զորություն առնեք, եւ ինձ համար վկաներ լինեք։ Ինչեւ այդ ժամանակ առաքյալները բախկված էին, ինչեւ այդ ժամանակ առաքյալները վախենում էին, ཐակնված էին մանգալից, բայց դրանից հետո Սուրբ Հոգով մկրտվելուց հետո ինքը իրանք զորավոր մարդիկ դարձան, եղբայրներ քույրեր, իրանք համառծակ էին, իրանք վկայում էին բոլոր մարդկանց առջեւ, ոչ մի բանից չէին վախենում։ Աստված այսօր մեզի հնարավորությունն է տվել որ մենք Սուրբ Հոգով մկրտվենք եւ շատեր այսօր այդտեղ մկրտված են եւ Սուրբ Հոգին մեզի մեծ փառավոր գործ անելու մեր կյանքում աշխարում շատ մարդիկ իրancs մնակ են ըզգում շատ մարդիկ իրancs լկված են ըզգում երբոր բազմությունն ահավաքվում իրancs իրancs լավ են ըզգում մարդ մարդ հարաբերության մեջ են իրancs իրancs վատ կամ լավը ըզգում դա մարմնավոր կյանքա դա հոգեվոր կյանքի հետ կապ չունի Սուրբ Հոգով մկրտված մարդը ինքը Սուրբ Հոգու հետ երբոր մեկանում է, իրան չի հետ արկրում մարդ մարդ հարաբերությունները։ իրան չի հետ արկրում մարդ, իրան աշհадրություն կդարձնի թե չի դարձնի, որովհետև ինքը Աստուհոգի հետ մեկացած է։ Ես դասգում եմ իմ կյանքում, Եղբայրներ քույրեր, Եզահեքիա չեմ պատմում։ Երբոր մարդը Աստուհոգու հետ կենթանի հաղորդակցություն <a>աունենում, իրան չի հետ արկրում, իրան մարդը գնահատում <a>ա թե չէ, իրան մարդը բարձրացնում <a>ա թե ցածրացնում որովհետև իր յանքում ապրում աստված երկնքի ու երկրի Տերն է իր յանքում ապրում սուրբոքին մեր յանքում փառավոր գործ անում իեհպայրներ քույրեր որ ոնց որ իեհպայրը կարթած դրա շարնակությունն էm ուզում կարթալ եւ աղօթքով կգանք ծիրոճ առաջ որը գրված է Հովանու Ավետարան 16-րդ գլուխ 13 14 համարներն Հովանու Ավետարան 16-րդ գլուխ 13-14 համարները։ Իսկ երբ ինքը ճշմարտության հոգին գա, ամեն ճշմարտության պիտի առաջնորդի ձեզ։ Ամեն ճշմարտության այսօր շատ մարդիկ շատ բաներ իմանալու կարիք ունեն։ Այսօր շատ մարդիկ ուզում են հասկանալ ինչ որ մի բան, բայց Աստված մեզի սրա պատասխանը տվել է։ Երբ որ ճշմարտության հոգին գա եւ քո մեջ բնակվի, Քեզիկ առաջնորդի ամեն ճշմարտության ինչը որ ստության հետ կապ ճունի, ինչը որ մեղքի հետ կապ ճունի, ինչը որ ապականության հետ կապ ճունի, ինքը քեզիկ առաջնորդի ամեն ճշմարտության վածսնզի ոչ թե ինքն իր մե պիտի խոսի, ապա ինչ որ լսես, զայն պիտի խոսի ու գալիքները զեզի պիտի պատմե։ Անիկա զիս պիտի փարաորե, վածսնզի իմինես պիտի առնե ու զեզի պատմե։ Ինքը ասում է ինչ որ լսի, նայա խոսալու, նայա պատմելու մեզի։ Եվ իրա լսածը միայն երկընքից է, երկրավոր ոչ մի նմուշ չկա։ Եվ ասու խոսն ասում է, զեզիի գալիքները պիտի պատմի, ինձի եւ զեզիի բոլորիս մյասին պատմելուয়া գալիքները։ Եվ այդ գալիքները ես աշխարհի այդ կապչունի։ Գալիքը նայա, թե աստված ինչա պատրաստել մեզ համար։ Ինչ փառավոր ծրագիր ունի մեզ այդ ինչ խոստմունքա տվել մեզի ինչա շարունակում անել եւ ինչա անելու մեր կյանքում եղբայրներ քույրեր գալիքները պետքա մեզի պատմի այսօր շատ մարդիկ փափագում են իմանալ թե ինչա լինելու հետո ծրա պատասխանը գրված աստու խոսքում երբոր սուրբ ոքին գա առաջներթելուա ամեն ճշմարտության եւ պատմելուա գալիքները եւ հետ արքիրա գրված ա մյուս համար տեղում 14 համարում անիկա զիս պիտի փարա وړե ವಾಸնզի իմինես պիտի առնե ու ձեզի պիտի պատմե։ Սուրբ Հոգով մկրտված մարդը, սուրբ Հոգով լցված մարդը միայն աստունա փառավորում։ Ինքը ոչ մի մարդու չի փառավորում։ Ինքը ոչ մի մարդու երեսպաշտություն չի անում։ Ինքը միայն աստունա փառավորում։ Աստուծո լսում, Աստուհի համար է անում, Աստուհի աստու հետ է քայլում։ Իրա նպատակը Աստուհի հետ մեկանալն է իհպարներ քույրեր։ Սուրբ Հոգու գործը շատ մեծ է մեր կյանքում։ Եվ ես խնդրում եմ Քրիստոսով աղաչում եմ ձեզ, բոլորս միասին ես եմ ձեր հետ, որ մենք տեղ տանք Սուրբոքուն, ովքեր որ մկրտված են, ովքեր որ մկրտված են խոսքի մեջ, հոգու մեջ, թող տեղ տանք Սուրբոքուն, որ Սուրբոքուն չմարի իր անձ կյանքում։ Հին ուխտում ճիշտ է, Սուրբոքով չեն մկրտվում, բայց Սուրբոքով լցվում էին։ Սավուը, որ առաջի թագավորն էր Իսրայելի մեջ, ինքը լցվեց Սուրբոքով։ Ինքը մարգարեացավ նույնիսկ։ Այսօր շատերը կuzենան մարգարեանան բայց սավուղը մարգարեացավ ինքը լծվել էր սուրբոքով եւ մարգարեն ասեց սրտիտ ուզածը ասում է արա որովհետեւ աստված քո հետ է բայց ինքը չփահեց այդ լեցունությունը իր կյանքում եւ շատ դառը վախճան ունեցավ այսօր մենք էլ իեհպարներ քույրեր տեղտանք սուրբոքում ովքեր որ մկրտված են տեղտանք սուրբոքում որpիսի սուրբոքին իր փառավոր գործը շարնակի մեր կյանքում ինքը մեր կյանքում անելու բան ունի ոչ էլ մեր կյանքի վերջը մինչև երբ որ ասած օթերի մեջ ծիրոջ հանդիպել ովքեր որ կենթանի են մնալու ինքը մինչև այդ ժամանակ մեր հետ գործ ունե անելու բայց տեղտան կիրան որ ինքը մեզի առաջնորդի ամեն ճշմարտության որ ինքը պատմի մեզի գալիքները որ ինքը փառավորի աստուն մեր միջոցով սուրբ հոգով լծված մարդը ինքը չի տեր տնջում ինքը չի բողոքում մարդկանց ինքը հակառակության հոգի ունի Ես որ շատ մարդիկ հակառակության հոգի ունեն, վեճի, խարդախության, ամեն խոսակցության, բայց ուրփոքին խաղութեան հոգիա։ Սուրփոքին առաջնորդումն է ամեն ճշմարտության։ Եվ Հիսուսը երբ որ աղաղակելով ասաց, ասաց՝ «Ո՞վ որ ծառավա, թող գա ու խմի։ Ես տիրոջմով խնդրում եմ ձեզ։ Հիմա ո՞վ որ ծառավա, թող աղաղակի տիրոջը» որովհետև Հիսուսը ասաց, «Ովոր ծառավա, թող գա ու խմի եւ ինքը ցածել զայնով չասեց, ինքը աղաղակելով ասեց»։ Եվ մենք էլ հիմա մեր աղաղակը բartzրաստենք ጢրոջը, որ մենք ծառավ ենք, մենք ուզում ենք խմենք, մենք ուզում ենք լեցվենք, ովքեր որ մկրտված են, ուզում են մկրտվեն, որպիսի ամեն ճշմարտության առաջ նորձվենք, որպիսի գալիքներից տեղյակ լինենք, որպիսի կարողանանք փառավորենք Աստուն, ոչ թե իրա փառավոր գալուսը։ Եկեք աղօթքով գանք ጢրոջ առաջ եղբայրներ քույրեր։